Ամիսներ առաջ հենց ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանի նշանակումից հետո պարզ դարձավ, որ Երևանի Զաքարիա Քանաքեռցու փողոցում գտնվող ընկերության բալանսում հաշվառված տարածքը 127 հազար դրամով վարձակալության է հանձնված Տաշիր ընկերությունների հետ փոխկապակցված ընկերության, փոխարենը Երևանի մեկ այլ վարչական շրջանում ՀԵՑ-ը գրեթե նույն մակերեսով մի փոքր ավելի բարեկարգ վիճակում գտնվող տարածք է վարձակալում իր կարիքների համար, կրկին Տաշիր ընկերությունների խմբի հետ փոխկապակցված ընկերությունից, այս անգամ արդեն 100 անգամ թանկ գնով։ Երկու գործարքներն էլ ժամանակավոր կառավարչի որոշմամբ չեղարկվել էին, սեփական տարածքը վերադարձվել էր ընկերությանը, որն այսօր արդեն բարեկարգված է ու ծառայում է ՀԵՑ-ին։ Ահա այսպիսի տեսք ուներ ՀԵՑ-ին պատկանող տարածքը ամիսներ առաջ և ահա այսպիսին է այն ներկայում։ Միայն այս որոշման արդյունքում ՀԵՑ-ը տարեկան շուրջ 150 միլիոն դրամ է խնայում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։